Նախ շնորհակալ եմ բոլորիդ, որ ժամանակ եք գտել այստեղ գալու համար։ Ես գիտեմ, որ շատ բազմազբաղ եք այս օրերին, հաշվի առնելով վերջին մի քանի օրերի իրադարձությունները։ Նաև ուզում եմ սկզբում շնորհավորել Հայաստանի ժողովրդին, ովքեր հյուրընկալեցին աշխարհի տասնյակ առաջնորդների քաղաքավարությամբ, մեծահոգությամբ եւ շռայլությամբ։ Ես հազվագյուտ եմ նախկինում նման բան տեսել եւ ես կարծում եմ, որ հստապահող ոստիկանները անձին օդանավակայանում բոլոր նրանք, ովքեր այսպիսի ջերմություն են ցուցաբերել եվրոպացի մեր հյուրերին, իրոք դրվատանքի արժանի են։ Ես նույն գովասանքը սակայն չեմ կարող ուղղել Հայաստանի կառավարությանը։ Ես անկեղծ ասեմ, ահաբեկված էի հետևում, թե պարոն Փաշինյանը ինչպես խոսքը տվեց պարոն Ալիևին եւ պարոն Ալիևը նկարագրեց քրիստոնյա նահատակներին որպես պատերազմական հանցագործների եւ պահանջեց, որ Եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ գագաթնաժողովը անցկացվի Ադրբեջանում։ Մի երկիր, որը բռնապետության ներքո է։ Ինչը հետաքրքիր է, որովհետև կարելի է ասել, որ Հայաստանը այսօրվա դրությամբ իրավունքի գերակայություն չունեցող երկիր է եւ ավտորիտար վիճակում է։ Քաղաքական հակառակորդները բանտարկվում են կամ տնային կալանքի ներքո են, եկեղեցին հարցակման ներքո է, քաղաքական հարթակը Փաշինյանի միտված է Հայաստանի Սարքելական Սուրբ եկեղեցու ոչնչացմանը, ինչը հակասում է միջազգային իրավունքին, ինչը հակասում է եվրոպական իրավունքին։ Եվ պիտի շատ պարզ ասեմ, հակասում է նաև Հայաստանի Եվրոպական միության միջև համաձայնագրին։ Գործընկերության համաձայնագիր կա, որը երաշխավորում է Հայաստանին, որ Եվրամիությունը կաջակցի հիմնական ազատություններին, ինչպիսիք են կրոնի ազատությունը, հավաքների ազատությունը, իրավունքի գերակայությունը, բայց Եվրամիությունը նպատակահարմար չգտավ անգամ մեկնաբանություն անել իրավունքի գերակայության այն բացարձակ խախտումների մասին, որոնք ամեն օր են տեղի ունենում Հայաստանում։ Շատ-շատերն են ինձ հարցրել, ինչ տպավորություն ունեմ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովից, որն այստեղ անցկացվեց։ Պիտի մեկ բան ասեմ։ Գիտեք, ավարտեցիք, պատրաստ եք դուք։ Ուրախ եմ կանգ առնել, եթե կարիք կա։ Պատրաստ եք։ Իմ տեսանկյունից ես երբևէ չեմ տեսել, որ նման ժողով անցկացվի ու ներդրում անելու ոչ մի պարտավորություն Հայաստանի նկատմամբ չստանձնվի, որ էական որևէ խոստում չտրվի բնավ Հայաստանի ժողովրդին։ Որևէ մեկ օգուտ անգամ, որը շոշափելի կլիներ կամ որևէ հայի համար օգուտ կբերեր, չներկայացվեց։ Ինչ ներկայացվեց սակայն, ներկայացվեցին Հայաստանի զատ այլ երկրների շահերը, մասնավորապես առևտրային տարբեր ուղիները զարգացնելու իրենց շահերը, Հայաստանի այլ գործընկերների նկատմամբ ոտնձգությունների, հարձակումների շահերը, դրանք ամբողջովին ցույց դրվեցին, բայց օգուտները Հայաստանի համար իդեմս օրինակ ստորագրվող պայմանագրերի, որոնք կարող է թղթի արժեքն ունենային կամ չունենային, որի վրա դրանք գրվել են, Եվրամիությունը հեռացավ իրավունքի գերակայությանը սատարելու իր հանձնառությունից։ Վարչապետը մեկ անգամ գետ հրապարակավ չհիշատակեց ոչ քաղաքական բանտարկյալներին
ովքեր ահավոր պայմաններում պահվում են Բաքվում կամ այն փաստը, որ այսօր Հայաստանի տարածքի 200 քառակուսի կիլոմետրը բռնազավթված է։ Փոխարենը նա հաջողություններով փոխանակվեց ադրբեջանցիների հետ եւ խոսեց այնպես կարծես այս շատ էական ընկերներից որևէ մեկը անդրադարձի կարիք չունի։ Դրանից զատ մենք բոլորս տեղյակ ենք, որ վերջերս ոչնչացվում են եկեղեցիներ եւ դա շարունակվում է Լեռնային Ղարաբաղում։ Մեկ անգամ գետ չհիշատակվեցին հանցագործությունները ընդդեմ քրիստոնյա ազգաբնակչության, որոնց արդյունքում այդ վայրերը ոչնչացվեցին։ Մեկ անգամ գետ դրանք չհիշատակվեցին եւ սա վկայում է այն մասին, որ Փաշինյանի շահը հնարավոր է չհամընկնի հայ ժողովրդի շահի հետ։ Փոխարենը Փաշինյանը հայելապատ դահլիճ է կառուցել, շատ նման երկուշաբթի, երեքշաբթի օրվա մեջ տեսածներին։ Հայելազարդ դահլիճ, որտեղ նրա հակառակորդները բնորոշվում են որպես ինչ-որ հանցավոր ռոլիգար կան կղերականության մաս, կեղծ այդ պատկերումը իր հակառակորդների, որպեսզի նա կարողանա Եվրամիության գումարներ հայտարարել, որոնք կարող է ծախսել ըստ էության, որպեսզի աղավաղի այն, ինչ մարդիկ տեսնում ու լսում են ինտերնետում։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր է եւ մեր կազմակերպությունը 140 էջից բաղկացած փաստաթուղթ է հրապարակել, որտեղ դատապարտում է այն, ինչ մենք տեսնում ենք Եվրամիության գործունեության սխալները Հայաստանում։ Եվրամիությունը խիստ հմուտ անձերի է բերում Հայաստան, որպեսզի աղճատի ալգորիթմները եւ կատարի գործողություններ ընդդեմ բաների, որոնք ինքը կհամարի օտարերկրյա միջամտություն։ 28 էջանոց փաստաթղթում սա նկարագրված է, եւ այդ փաստաթուղթը գաղտնի է, չի հրապարակվում, չի ներկայացվում քաղաքական համայնքի այլ անդամներին, այսինքն միայն կառավարությունն է կարողանալու այդ փորձագետներին ցույցում տալ, թե ինչն է արգելափակվելու, իսկ ինչը ոչ։ Տիկնակ եւ օրինակ դա ժողովրդավարություն չէ, դա ընտրությունների նկատմամբ միջամտություն է։ Փաստացի Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսն է ասել, որ Եվրոպան է ընտրությունների միջամտության գրքի հեղինակը, խոսելով այլ երկրներում այլ ընտրությունների մասին, բայց նույն մատնահետքը, նույն ձեռագիրը տեսնում ենք Հայաստանում եւ ես կոչ եմ անում հայ ժողովրդին գնալու եւ քվեարկելու, քանի որ ակնհայտ է, որ եվրոպացիների շահն է իրենց համոզմունքով ապահովելու Փաշինյանի պաշտոնավարման հաջորդ ժամկետը։ Պարոն Փաշինյանի հետ իրականացված նախընտրական քարոզությունից մինչև այդ հիբրիդային թիմը, որն իրենք ուղարկել են Հայաստան, մինչև մեկնաբանությունների բացակայությունն այն փաստի շուրջ, որ իմ վստահորտը ընդդիմության հիմնական առաջնորդներից մեկը իրավունք չի ստանում նախընտրական քարոզություն իրականացնելու, Եվրոպան բարձորոշ ցույց տվեց իր ընտրությունը, եւ դա ճիշտ ընտրություն չէ Հայաստանի համար։ Ես ասում եմ, ամիսներ շարունակ ուսումնասիրած լինելով իրավիճակը Հայաստանում, շատ ակնհայտ է, որ մենք մի իրավիճակում ենք, որում աղքատությունը Հայաստանի տնտեսական ցուցանիշները չեն տեղաշարժվում, սակայն մշտապես Փաշինյանը հարձակումների է ենթարկում բոլոր նրանց, ովքեր կարող են ձեռնոց նետել իր ավտոկրատ վերահսկողությանը, նա իրական Հայաստան հայեցակարգն է առաջ քաշել, իսկ իրական Հայաստանը հաստատի Հայաստանը չէ, որովհետև
ամբողջը նրա մտքում է ձևակերպված, քանի որ նա մոռանում է Լեռնային Ղարաբաղի մասին, նա մոռանում է եկեղեցու մասին, որն ուզում է վերակառուցել։ Նա երկիրը նորովի է նախագծում, որ համապատասխանի Ադրբեջանի կառավարության ցանկություններին եւ նախընտրություններին եւ ԱՄՆ-ի կառավարության ցանկություններին եւ ընդ որում սա հազվագյուտ ժամանակներից է աշխարհի պատմության մեջ, որ երբևէ տեսել ենք, որ քաղաքական առաջնորդը այսքան բացասական վարվի իր ժողովրդի պատմության մշակույթի եւ կրոնի նկատմամբ։ Սա մի բան է, որը նրա քաղաքական կուսակցությունը տանելու է տասնամյակներ շարունակ։ Այդ կերպ լքել իրական եւ կարևոր շահերը հայ ժողովրդի։ Եվ ես ցանկանում եմ հետեւյալն ասել։ Արևմուտքում մենք դատապարտել ենք Ռուսաստանի Դաշնությանը, քանիցս դատապարտել ենք օտարերկրյա գործակալների մասին օրենքի համար։ Դա օրենք է Ռուսաստանում, որով պահանջվում է, որ նրանք, ովքեր որևէ կապ ունեն արևմուտքի հետ, պարտավոր են պետք է խարանվեն։ Իսկ արևմուտքում մենք նույն վարքագիծն ենք ցուցաբերում, երբ մենք մարդկանց անվանում ենք ռուսամետ։ Սա փորձ է խարանելու ընդդիմությանը, երբ իրականում այդ անձանցից շատերը բազմապես մարդիկ են, ովքեր հավատում են, որ շահերը բազմաբևեռ պիտի լինեն, եւ Հայաստանը պարտավոր է բազմաբևեռ շահերի հետամուտ լինել, ունենալ բարիդրացիական կապեր Եվրամիության հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, Թուրքիայի եւ այլ երկրների հետ։ Սակայն գաղափարը նա չէ, որ երկբևեռ այսպիսի ընտրություն ներկայացվի արևելքի եւ արևմուտքի միջեւ։ Գաղափարն այն է, որ օգուտներ կաղվեն երկրի կապերից, հարաբերություններից, այնպես կաղվեն, որ Հայաստանի ժողովուրդը զգա իրենց կամ իր մաշկի վրա, տեսնի կտրուկ փոփոխությունները, որոնք կարող են տեղի ունենալ այն դեպքում, երբ ես քաջ գիտեմ իմ վստահորոշտը Սամվել Կարապետյանը, այնպիսի մարդ է, որ ով ունի այդ կոնտակտները, այդ կապերը, ով ունի այդ ձևավորած այդպիսի հարաբերություններ եւ մարդ է, ով գործարար եւ բարոյական կյանքում հաջողության է հասել։ Իմիջիալոց քաղաքականություն մուտք գործելու նրա միակ պատճառը եղավ հետևանքն այն եկեղեցու նկատմամբ բացարձակ ապօրինի հարձակման եւ նրան բանտարկելը նրան շատ ժամանակ տվեց, որ նա մտածի եւ տեսնի, գիտակցի, թե ինչքան կարևոր է ինչ որ բաներ անել Հայաստանի համար հետագա մի քանի տարիներին, որպեսզի դուրս գա այս ահավոր ընտրությունից, որը պարտադրվում, թելադրվում է Հայաստանին։ Ընդ որում ես ցանկանում եմ կրկին ընդգծել հետևյալը։ Ընդգծել, որ պատմությունը շղթելը, պատանդների իրողությունը շղթելը, այն փաստը, որ ոչ ոք պատրաստ չեղավ դա առաջ քաշել, վախենալով պարոն Ալիևի փխրուն էգոից եւ կառնվածքից, դա աշտարացում չէ, դա ընդամենը վկայում է քաղաքական վախկոտության մասին, իրեմս պարոն Փաշինյանի։ Ես տարեց մարդ եմ եւ այս իրավիճակը ինձ հիշեցնում է այն ժամանակը, երբ իրանցիները պատանդներ վերցրեցին մի քանի տասնամյակ առաջ Ջիմի Քարտերի նախագահության օրոք եւ իրանցիները հավատացած էին, որ Ջիմի Քարտերը ռազմական որևէ գործողություն չի կատարի, բայց երբ Ռոնալդ Ռեյգանը հզոր անց եկավ դարձավ նախագահ, իրենք ժամերի ընթացքում պատանդներին ազատ արձակեցին։ Ժամանակն է, որպեսզի փոփոխություն տեղի ունենա Հայաստանում։ Եվ ես հավատացած եմ, որ եթե կստակ այս ձեռնարկը ձեզ հասկանալի կդառնա, որ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը, որ այստեղ տեղի ունեցավ առանց եվրոպական իրավունքից բխող որևէ իրավական թույլտվության։ Եվրոպական իրավունքի մեջ որևէ հիմք չկա, որպեսզի աշխատանքային խումբ ուղարկվի այստեղ, որպեսզի միլիոնավոր եվրոներ այստեղ ծախսվեն աջակցելու համար պարոն Փաշինյանին եւ աջակցելու համար այս գաղափարը, թե մենք ռուսական սպանալիքը պիտի մտահոգիչ լինի, երբ մենք քաջ գիտենք, որ ադրբեջանցիները
ներկայացված են այլ երկրները, ներկայացված են եւ որ ամենամեծ վտանգը ազատ եւ արդար ընտրությունների համար Հայաստանում դա Պարոն Փաշինյանի կողմից իրականացվող ավտորիտար քաղաքականությունն է եւ արևմուտքում գտնվողները, ովքեր գիտեն նրա քաղաքականությունների եւ նրա վարքագծի մասին, ինձ հիշեցնում են, այն մասին, որ իրենք անկարող են պաշտպանել հայաստանցիների հայերի մարդու իրավունքները։ Ինձ հիշեցնում է ԱՄՆ-ի քաղաքականությունները Հարավային Ամերիկայի նկատմամբ, երբ այնտեղ բոլորը բռնապետություններ էին եւ ԱՄՆ-ը դա թույլ էր տալիս ինչ որ կերպ առանց մեկնաբանությունների։ Մենք պիտի աշխատենք Եվրամիության հետ, բայց պիտի Եվրամիության հետ աշխատենք այնպես, որ դա լինի կառուցողական ժողովրդի աշխատանքային կյանքը չխաթարվի եւ ես կարծում եմ խիստ կարեւոր է հասկանալ, որ երբ Փաշինյանը խոսում է պատերազմի կուսակցության մասին կամ երբ նա արձակում է գործում կաթողիկոսի նկատմամբ շատ նման նրա ինչ նախագահ Թրամփն արեց Ռոմի Պապի նկատմամբ Լեոնի եւ այսպիսի դեպքեր են լինում միակ տարբերակը հայերի համար իրենց եկեղեցին պաշտպանելու եւ իրենց ժողովրդին պաշտպանելու դա հենց գնալ եւ քվեարկելն է եւ դա իրավական տեսանկյունից այս միջոցառման կարևորագույն ուղերձներից մեկն է։ Եթե ուղերձը որևէ բան տվել է, ապա ես հույս ունեմ եւ աղոթում եմ, որ բարձրացել է հայերի քաղաքական գիտակցությունը այն հարցում, որ հաջորդ ընտրությունը գոյաբանական է եւ կենսական իրենց ապագայի համար։ Շատ շնորհակալություն, ես ուրախ կլինեմ ցանկացած ձեր հարցերի պատասխանել, խնդրեմ։ Խոսափողով խնդրում եմ, խոսափողով։ Հայաստանի իշխանությունների կողմից թիրախավորվում է որպես Ռուսաստանի, այսպես ասած, թեկնածու, արդյոք փորձել եք այդ պատկերացումները օգտվելով առիթից այս եվրոպացիների ներկայությունից տեղ հասցնել, որ դրանք թյուր են կամ թյուր ըմբռնում են, ինչպես դուք եք նշում։ Իսկ ինչ վերաբերում է միջամտություններին, Մակրոնը արձագանքել է հենց սեփական տեղացի լրագրողի հարցին միջամտության վերաբերյալ նշելով, որ դա ամենևին միջամտություն չի, ինչ իրենք են անում, այլ աջակցություն դիմակայելու միջամտություններին։ Այս երկու բարձրաբանում եմ, խնդրեմ։ Նախ ասեմ, շատ պարզ ասել է պարոն Կարապետյանը միջազգային կառույցների հետ կապված, նա ներգրավվել է քաղաքականության մեջ եկեղեցու նկատմամբ հարձակման պատճառով։ Ռուսատիացության այնպիսի մակարդակը, որից ավելի ոչ ոք չի կարող անել։ Եվ մենք ընդհանրապես կարող ենք շատ պարզ ներկայացնել, որ պարոն Կարապետյանը հաջողակ գործարար է, ով ցանկանում է աշխատել բոլոր գործընկերների հետ, վերջակետ։ Պատմությունը դրանով ավարտվում է։ Նա բոլոր այն պետություններին կողմ է, որոնք կարող են ներդրումներ բերել Հայաստան։ Դա նրա միակ նպատակն է, դա նրա միակ հետաքրքրությունն է եւ շահը։ Ինչ վերաբերում է Ֆրանսիայի նախագահին եւ նրա մեկնաբանություններին, ես ընդհանրապես ԱՄՆ-ի կոնգրեսի ասածներին կարձագանքեմ։ Այն է, որ ըստ էության Եվրամիությունը ընտրություններին միջամտելու մասին գիրք է գրել։ Եթե ուզում եք ապացույցներ, դրանք այստեղ են իմ հատորյակի մեջ են կոնգրեսի զեկույցներում, որոնք ներկայացվել են ընտրություններին միջամտելու վերաբերյալ։ Եվ եկեք ձեզ պիտի հարց տակ։ Եթե իրենց հետաքրքիր չէր, որ միջամտեին, ապա ինչու անցկացնել նման միջոցառում ընտրություններից մեկ ամիս առաջ, ընտրությունից մեկ ամիս հետո թող անցկացնեին, կամ գոնե ինչ-որ նորմալ ժամանակ առաջ կամ հետո, դա միջամտություն է մեծատար մյով։ Եվ հարցը հետևյալն է, արդյոք դա միջամտություն է,
զուտ Փաշինյանին աջակցելու համար, թե նաև Ալիևին սատարելու համար է այդ միջամտությունը։ Պարոն Ալիևի ունեցած ազդեցությունը Իրանի ներկայիս պատերազմի պարագայում աստղաբաշխական ազդեցություն է, եւ նա իհարկե այդ ազդեցությունը, այդ լծակը օգտագործում է, որպեսզի շարունակի հարձակումներ գործել Հայաստանի նկատմամբ, Եվրոպական խորհրդարանի նկատմամբ իր հայտարարության մեջ։ Նրա հայտարարությունը ամոթի աստիճանի անհարգալից էր եվրոպացիների նկատմամբ, բայց եվրոպացիները այն ընդունեցին, շատերը այստեղից նույնիսկ տրան Բաքու եւ համոզված եղեք, նրանցից ոչ ոք քրիստոնյա պատանդների ճակատագրի հարցը չի բարձրացնելու այնտեղ։ Այո, ամենը հավաստագրություն ենք ունեցել եւ այն լայն տարածում է գտել։ Լայնորեն տարածել ենք այն, այո, միանշանակ, այո։ Այլ հարցեր։ Շրջանում հայաստանյան իրավապահ կառույցները, մասնավորապես հակակոռուպցիոն կոմիտեն, ձայնագրություններ է հրապարակում, որոնք վերաբերվում են ենթադրաբար վերագրվում են ուժեղ Հայաստան կուսակցությանը, նրա անդամներին, նշելով, որ ենթադրաբար ընտրակաշառքի բարեգործության օրենքի խախտում է տեղի ունենում։ Ինչ արձագանք ունեք ընդհանրապես մեկնաբանություն այս հարցի շուրջ, բացի այդ վերջին շրջանում հայաստանյան այլ ընդդիմադիր ուժեր պարբերաբար ահազանգում են, որ իրավապահները թիրախավորում են իրենց համակիրներին եւ գաղտնալսումներ են իրականացնում։ Այս գործընթացը գաղտնալսումների ինչպես եք դուք մեկնաբանում հաշվի առնելով այս նախընտրական գործընթացները։ Տեսեք, ես գիտեմ, թե միջազգային հանրությունը քաջատեղյակ է գաղտնալսումների մասին, որոնք Փաշինյանի ուժերը իրականացնում են։ Ես գիտեմ, որ բոլոր այդ գործողությունները կապված են ավտորիտար չարաշահումների ստանդարտ ձեռնարկի հետ եւ վարչական ռեսուրսների, պետության վարչական ռեսուրսների չարաշահման հետ, իշա սեփական տեխնացուի։ Ես չեմ պատրաստվում առանձին ձայնագրությունների մասին մեկնաբանություն անել, բայց ինձ հացել են, որ դրանք խիստ կասկածելի են։ Ես հայ չեմ եւ չեմ կարող չեմ սկսելու ապացույցների մասին մեկնաբանություն անել, բայց այդ համեստ ու շիտակ մի բան միայն կասեմ։ Ասեմ, որ ես խիստ տպավորված եմ հայ են բաստաբաններով, ում հետ ես աշխատում եմ։ Ես կարծում եմ, որ Հայաստանը ամենախելացի իրավաբանական համայնքներից մեկն ունի աշխարհում, եւ ես կարծում եմ, որ դա հենց արտացոլում է հայկական արժեքները, ինչպիսիք են կրթությունը, հնարավոր է նաև եկեղեցին, եւ ինձ համար արտոնություն է Կարապետյանի թիմի հետ աշխատելը եւ ուրիշների եւս հանդիպել եւ նրանց հետ ծանոթանալը։ Պարոն Ամստերդամ, կասեք, դուք ձեր զեկույցները ուղարկում եք նաև այնպիսի միջազգային կազմակերպությունների, որոնք ռեյտինգավորում են երկիրը տարբեր փորձագիտական կարծիքների հիման վրա։ Օրինակ, մենք վերջերս կարդալով լրագրողներ առանց սահմանների ընկերության զեկույցը տեսանք, որ խոսքի ազատության բնագավառում Հայաստանը 16 միավորով հետընթաց է գրանցել։ Եվ այս համատեքստում, երբ որ հարցը դուրս է գալիս տվյալ երկրի, այս դեպքում Հայաստանի արդարադատության տիրույթից եւ մարդը ստիպված է լինում արդարադատություն կտրել արդեն երկրի սահմաններից դուրս, ինչպիսի ազդեցություն է ունենում սա տվյալ երկրի ռեյտինգի վրա, սա իմ առաջին հարցն էր, եւ վերջին շրջանում մեդիա տիրույթում, հասարակության խոսույթում, քաղաքական խոսույթում նաեւ մեծ չափով խոսքի ապելություն է գեներացնում, հատկապես նախընտրական շրջանում ենք գտնվում, սա ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ կարծիքի ձևավորման վրա եւ ինչը իրավունքի խախտում է իրենից ներկայացնում միջազգային իրավունքի տեսակետից եւ թույլ տվեք իմ վերջին երրորդ հարցը, կասեք միջազգային ադյաններում քննվող գործերից, համանման գործերից Սամվել Կարապետյանի գործը որի հետ կհամեմատեք, ինչպիսի ելք է ունեցել այդ դատական գործը եւ
եւ ձեր սպասելիքները Սամվել Կարապետյանի դատական գործընթացից։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է Սամվել Կարապետյանին, նա որ տեղյակ եք, որ ես ընդդիմադիր խմբերի շահերի ներկայացուցիչ տարբեր երկրներում։ Կարապետյանի գործը յուրահատուկ է։ Այն իմաստով, որ եկեղեցու նկատմամբ հարձակումը, որը նրան տշտեց, մոտիվացրեց եւ այն բառերը, որոնք պարամետրը, որը Փաշինյանն օգտագործեց ընդդեմ եկեղեցու, ես որևէ երկրում, որը ձևացնում է թե ժողովրդավարական է, նման բան չեմ տեսել։ Եթե ուզում եք խոսել ատելության խոսքի մասին, թե անկեղծ ասեմ, ես կասեմ վերևը նայեք։ Պարամետրը, որն օգտագործվում է Փաշինյանի կողմից, ամբողջովին ապշեցնում է մարդկության գիտակցությունը։ Բայց մի խնդիր էլ կա։ Ատելության խոսքը առաջացնում է վախ։ Եվ ներկայիս կառավարությունը մեկ բան է ցանկանում, որ հասարակությունը վախենա եւ անտարբերության մեջ լինի եւ չգնա եւ չընտրի, դա նրանց նպատակն է։ Իրենք գիտեն, որ Փաշինյանը պոպուլյար չէ։ Իրենք պարզապես ուզում են, որ բոլորը վախի մեջ լինեն եւ ուզում են, որ բոլորը անտարբեր լինեն։ Դա բոլոր ավտորիտարների նպատակն է։ Քվեարկության մասնակիցների թիվը իջեցնել, որ իրենց հավատարիմ ընտրողները իրենց բերեն իշխանության։ Իմ կարծիքն այն է, որ այս դեպքում երբ եկեղեցու ողջ ապագան է վտանգված, մարդիկ մոտիվացված կլինեն եւ կգնան եւ կքվեարկեն։ Ինչ վերաբերում է ռեյթինգներին, մենք ապշած էինք տեսնելով վերջին զեկույցը, որը ցույց տվեց այսպիսի կտրուկ նվազում Հայաստանի ցուցանիշների մեջ, բնականաբար մենք մեր փաստաթղթերը ուղարկում ենք բոլոր կազմակերպություններին, ես կուզեի հիշեցնել, որ բազմաթիվ զեկույցներ են եղել, ԵԱՀԿ-ն, Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը, ժողովրդավարական գործողությունների կազմակերպությունը, բոլոր զեկույցներն են հրապարակել, որոնցում դատապարտել են Փաշինյանի պահվածքը։ Այդ զեկույցներից շատերը Հայաստանում չեն շրջանառել, բայց միջազգային համայնքում դրանք շրջանառել են եւ ել ավելի ամոթաբեր է, որ հաստացի եվրոպական առաջնորդներից եւ ոչ մեկը չփորձեց դա իր հանդիպումների ժամանակ բարձրացնել։ Եվ այդ ժողովը ինքն էլ հաշվելով ժողովի անցկացման ժամանակահատվածը, հաշվելով այդ մտերմիկ զգացողությունը, բավական ցինիկ տպավորություն կարող է թողնել։ Դա կարող է նմանվել ընտրական քարոզարշավի մի ծրագրի, որի նպատակն է փորձել լեգիտիմացնել ոչ պոպուլյար առաջնորդի։ Հայերի հետ իմ շփումներից եւ երբես դիտում եմ հայկական ռիլեր, ես ասում եմ, որ սա մարդը ով պետք է փողոցում քայլելիս զգույշ լինի, որովհետեւ մարդիկ դրա հետ շատ բիրտ են խոսում եւ ինքն իրենց հետ է խոսում։ Ես չեմ կարող ասել, թե քանի անգամ են մարդիկ ինձ ցույց տվել այդ շփումը Փաշինյանի եւ փախստականներից մեկի, Արցախից փախստականներից մեկի, երբ ինքը շատ տհաճ ձևի խոսեց այդ խեղճ մարդկանց հետ, դա ինձ տասնյակ անգամներ ցուցադրվել է։ Փաշինյանը ժողովրդական մարդ չէ, նա մարդ չէ, ով կարծես Ադրբեջանում էթնիկ զտման ենթարկված մարդկանց ճակատագիրը սրտին մոտ է ընդունում։ Նա կարծես մեկն է, ով արհամարում է այդ մարդկանց ճակատագիրը։ Եվ դա շատ վատ է խոսում Հայաստանի ապագայի մասին, եթե նա լինի իշխանության ղեկին։ Պարոն Հոստատան, քննեի առանձնացնել ձեր զեկույցից մեկ-երկու հիմնական, այսպես ասած, ամենակոշտ կոպիտ խախտումները ընտրական գործընթացի, որոնք դուք առանձնացրել եք եւ որոնք կարող են նաեւ իրավական հետևանք ունենալ, նաեւ միջազգային իրավունքի առումով։ Շնորհակալություն։
շատ դժվար է փորձել այդ ամբողջը իմի բերել ինչ որ կատալոգի տեսքով հաշվառելով են փաստը սկսելով են փաստից որ Կարապետյանը տնային կալանքի տակ է մինչև են փաստը որ մենք հավատացած ենք որ Եվրամիությունը որևէ իրավունք օրինական իրավունք չուներ միջամտելու եւ մանիպուլացնելու թե ինչ ալգորիթմներով են հայերը դիտում ինչը կարող է ավելի մեծ վնաս պատճառել ընտրությանը քան այն երբ չընտրված մարդիկ աշխատելով ոչ պոպուլար կառավարության հետ վերահսկում են թե մարդիկ ինչ տեղեկատվություն են ստանալու ընդդիմության մասին չեմ կարող անգամ երևակայել ես կարծում եմ Եվրամիության պահվածքը ամոթաբեր է ահա սարսուր եւ ամբողջովին շեղվում է իրավունքի կերակայությունից հարց անգամ չկա դրա մասին մենք մեր հատորյակի մեջ ընդգծել ենք մի շարք առաջարկություններ այն մասին թե ինչ պիտի արվի նա մեր փաստարկը թե Եվրամիության գործողությունները արտաիրավական են 4-2 եւ 5-1 հատվածներով Եվրոպական միության համաձայնագրի դրանք նման լիազորություն չունեին Եվրոպական հանձնաժողովը ընտրությունների ռիսկերի կառավարման գործիքներ է արտահանել, որոնք ժամանակին ստեղծված են եղել իրենց ներքին շուկայի համար։ Թվանշային ծառայությունների մասին օրենքի հիման վրա նրանք դա արտահանել են Եվրամիության համաձայնագրով նախատեսված սահմանադրական դաշտից դուրս եւ գումարներ են հատկացնում նախընտրական խոսույթը այլ պետությունում կառավարելու գործին եւ դա գերազանցում է Եվրոպական հանձնաժողովին պայմանագրերով ընձեռված լիազորությունները։ Դրանից զատ Մասնավորապես Եվրոպական դատանի նախադեպ կա Գրաշոյի գործը, որում խոսում են մասին թե պետությունը ինչքան բան կարող է անել, փորձելով վերահսկել միջամտությունը։ Որտեղ շատ պարզ ասված է, որ ցանկացած բան, որը երկիրը փորձում է անել, պետք է լինի թափանցիկ, այսինքն ապա ինչու Եվրամիությունը թափանցիկ չէ։ Եվ այս միջամտությունը գրոտեսկային է։ Այն ոչ միայն խախտում է Եվրամիության օրենսդրությունը, այլ մենք պիտի հիշենք, որպեսզի Հայաստանը մուտք գործի Եվրամիություն, այն պետք է համապատասխանի Կոպենհագենյան չափանիշներին, եւ այդ չափանիշները հստակ հիմնված են իրավունքի կերակայության, հավաքների միավորումների ազատության եւ խոսքի ազատության վրա։ Բաներ, որոնց բոլորի ոչնչացման ուղղությամբ ջանք ու եռանդ Հայաստանում չի խնայում պարոն Փաշինյանը։ Ես կարող եմ այդպես անվերջ շարունակել, բայց այդ ամբողջը կա այս գրքում։ Այլ հարցեր կան։ Էմմա Հովսեփյան, Հայք Նյուզ, մենք ունենք հետևյալ իրավիճակը, երբ անհավասար մրցակցային պայմաններ են ստեղծվել իշխանության եւ ընդդիմության համար, իշխանությունը ամեն կերպ փորձում է թիրախավորել ընդդիմադիրներին, մասնավորապես Սամվել Կարապետյանին, Արթուր Ավետիսյանին, այս պայմաններում, այս անհավասար պայմաններում, արդյոք ընտրությունների նախաշեմին չի խախտվում նրանց ընտրությանը մասնակցելու իրավունքը, եւ եթե մենք խոսում ենք տեղական մարմիններից մեր հույսը կտրելու մասին, ինչ հույս պետք է ունենանք միջազգային այլ կառույցներից, հաշվի առնելով հավաքական արևմուտքի վերաբերմունքը եւ կամայական վերաբերմունքը։ Սա առաջին հարցը եւ երկրորդ հարցը վերջերս հրապարակվեց Էմանուել Մակրոնի հարցազրույցներից մեկը, որը արվել է 2 տարի առաջ, ինքը հետը խոսում է, որ ինքը հորդորել է Փաշինյանին հանձնել Արցախը, քանի որ Արցախում կային ռուսական զինվորներ եւ ռուսները պետք է դուրս գային Արցախից։ Այդ հարցազրույցում Մակրոնը Արցախը անվանում է տարածք, որը գտնվում է Ադրբեջանի սրտում։ Կխնդրեմ ասեք, արդյոք այսպես չի անտեսվում հայ ժողովուրդը, հայ ազգը, մասնավորապես մեր արցախահայերը, այն 120,000 հայերը, ովքեր այսօր մնացել են անհայրենիք, եւ այսօր Հայաստան գալով բարձր ամբիոնից խոսում են տարածքային ամբողջականությունից, Հայաստանի ինքնիշխանությունից, Հայաստանը ինչպես պետք է հավատա ոչ միայն Մակրոնին, այլ նաեւ Եվրամիությունը, Եվրոպան ներկայացնող այլ ներկայացուցիչներին։
Հայերը չեն կարող հավատալ Եվրոպական միությանը։ Եկեք շատ բարձ ասենք դա։ Ահա ինչու։ Իսկ կարևոր է, որ մարդիկ դրանք քվեարկեն Սամվել Կարապետյանի նման ուժը Հայաստանի Սամվել Կարապետյանի նման մարդ ով ունի այդ ուժը, ով ունի ազնվությունը, շատ անկեղծ ասեմ ձեզ, մարդ ով ահռելի կապ ունի հայ ժողովրդի եկեղեցու հետ, հայ ժողովրդի պատմության հետ եւ սիրով է վերաբերվում, որ կանգնի հայ ժողովրդի կողքին, որովհետեւ այդ հանդիպման ընթացքում, որը Երևանում տեղի ունեցավ, ոչ ոք Հայաստանի շահերի պաշտպանության դիրքերից հանդես չեկավ։ Հայաստանի տեղը սեղանի շուրջ դատարկ էր։ Մեր պատանդները ոչ միտեղ չկային։ Եկեղեցիների պղծումը թույլ տվեցին, որ շարունակվի, անգամ առանց մեկ մեկնաբանության։ Այնպիսի առաջնորդների կողմից, ովքեր թույլ տվեցին, որ եկեղեցիները պղծվեն։ Մարդիկ են, ովքեր ըստ իս կորցրել են լեգիտիմության իրավունքը։ Ես շատ ուժեղ համոզմունքներ ունեմ, ես հրեա եմ, բայց ուղղափառ եկեղեցու ներկայացուցիչն եմ եղել Ուկրաինայում, դեմ Ցելենսկու ռեժիմի կողմից ահավոր բռնաճնշումների վերջին 3 տարիների ընթացքում ես այնքան տարեցեմ, որ ուղղափառ եկեղեցուն ներկայացրել եմ ընդդեմ սովետական միության, երբ փորձում են եկեղեցիները վերցնել իրենց հսկողության ներքո։ Երբ խոսում ենք Արցախի մասին, երբ խոսում ենք այն փաստի մասին, որ ցեղասպանության հուշարձան կա Արցախում, որը բացվեց, ոչնչացվեց, հենց վերջերս, երբ Հայաստանում ցեղասպանության քննարկումը լուսաբանում ազգային հեռուստատեսությամբ կրճատվում է, ինչը դա որևէ մեկին ցույց տալիս այն մասին, թե ինչ ուղղությամբ է այս երկիրը ընթանում։ Ես կարող եմ ասել, դա նշանակում է չպատվել նահատակներին, ցեղասպանության ժամանակ նահատակվածներին, ավելի վատ բան չկա, հետո էլ քաղաքացիական տոն կազմակերպել ու փորձել ցեղասպանությունից ուշադրություն շեղել։ Դա ինձ վատ բան չկա, իմ գրքերի մեջ դա ինձ վատ բան չկա։ Բան, ինչը երբևէ չի կարելի անել, պատաններից հրաժարվել կամ բացել պատմությունը սեփական, որովհետև եթե չես հարգում սեփական պատմությունը, ուրիշ ոչ ոք չի հարգի։ Ես որպես ավելի տարեց մարդ ձեզ պիտի ասեմ, որ շոկի եւ զզվանքի ապրումներ եմ ունեցել, երբ հետևել եմ, թե ինչ է այստեղ տեղի ունեցել ցեղասպանության առնչությամբ։ Եթե հայերը չեն հարգելու ցեղասպանությունը, ինչպես անես որ աշխարհի մյուս երկրները հարգեն ցեղասպանությունը, իսկ ցեղասպանությունը պետք է հարգել, որովհետև դա ամբողջ հայ ժողովրդի նրանց այսօրվա վիճակի եւ այսօրվա վիճակում հայտնվելու պատճառների բացատրությունն է։ Ինչպես Սփյուռքը այսքան կարևոր եւ ինչ է Փաշինյանը արել, նա պատերազմ է հայտարարել Սփյուռքի դեմ։ Դեպի վերջինս մեծ ուժի, ձեռներեցության եւ աճի աղբյուր է նա իրենց դեմ պատերազմ է հայտարարել։ Ես Սփյուռքի հետ եմ խոսել ամբողջ աշխարհում։ Ես չեմ խոսել մի Սփյուռքահայի հետ, ով Փաշինյանի իշխանության ներքո չվախենա Հայաստանի ապագայի համար։ Եվ այս վերջին ցուցադրությունը եւ Եվրոպական քաղաքական համայնքի ժողովը եւ եկեղեցու կապակցությամբ ընդհանրապես ընդգծում է եւ խորացնում է վախերը, որոնք գոյություն ունեն։ Եվ այս անգամ մատնանշել նաեւ որ ահա որ մի հայտարարություն արվեց կոնգրեսի անդամներից Ռենդի Ֆայնի կողմից, որը հայ ժողովրդի հանդեպ ապշեցնող բռնություն էր, ինչ ասաց Փաշինյանը, ինչ ասաց կառավարությունը, երբ այդ անհավանատալի հայտարարությունն արվեց։ Ոչինչ, եղավ լռություն։ Կարծես ամեն երկիր կարող է Հայաստանին դավաճանել, երբ Հայաստանի առաջնորդը չի կանգնում եւ չի պաշտպանում իր ժողովրդին, իրենց պատմությունը, իրենց եկեղեցին եւ իրենց մշակույթը։ Եվ հա թե ինչու ըստ իս Կարապետյանի այս տեխնացությունը այսքան կարևոր է։ Իսկ ես հնարավորություն ունեցել եմ ժամանակ անցկացնելու ոչ միայն Սամվելի հետ, ում ճանաչում եմ վաղուց, այլև Նարեկի, ով հոգով սրտով նվիրվել է Քարոզ Արշավին եւ որքան լսել եմ նա հոյակապ կարողացել է բոլոր 900 գյուղեր հասնել իր խոսքը
հասանելի դարձնել մարդկանց եւ բացատրել թե ինչքան գոյաբանական է այս ընտրությունը։ Ամստերդամ դուք ձեր Hold on, sorry. Go ahead. Խոսքում մանրակրկիտ ներկայացրիք, որ եվրոպացի պաշտոնյաների այցի ֆոնին բավականին անտեսված է եղել հայ քաղաքատարկյալների հարցը։ Բացի նրանից, որ եվրոպացիների նպատակն է բացահայտ աջակցություն ցույց տալ Հայաստանի իշխանությանը, արդյոք այստեղ միջազգային իրավունքի հարցը չէ, արդյոք այստեղից չեն կարող հետևություն անել, որ մարդու իրավունքները, որոնց մասին պարբերաբար աղմկում են եվրոպացիները, հիմա պարզապես աշխարհում գոյություն չունեն։ Մարդու իրավունքներից մենք չենք կարող հրաժարվել, դրանք եղել են եւ կան պատմության մեջ եւ հասարակության մեջ։ Ես կարծում եմ հին ընկերներից մեկն է Մորենո Կամպոն, ով բարձրաձայնում է պարբերաբար խոսում է Լեռնային Ղարաբաղի մասին։ Ինչպես գիտեք, բացասական վճիռ որոշում եղավ ՄԱԿ-ում քաղաքական բանտարկյալներից մեկի վերաբերյալ ու իմ հասկանալով բավական շատ են, բավական փորձված իրավաբանները, ովքեր ՄԱԿ-ի հանձնախմբի նկատմամբ սկսեցին հարձակվում, քանի որ համարում եմ, որ այդ հանձնախմբի կազմում կա կողմնակալ մեկը։ Ես խորապես հավատացած եմ, մարդու իրավունքները ոչ միայն գոյություն ունեն, այլ միայն դրանցից մենք կարող ենք բռնվել, մենք պիտի կառավարություններից պատասխան եւ հաշվետվություն պահանջենք, երբ վերջիններս իրենց իսկ օրենքներին չեն հետևում։ Երբ նման շոու է լինում, ինչպեսին եղավ Երևանում, այսպեսի աշխատանք, որը ցույց է տալիս, որ դա աշխարհ քաղաքական խաղ է, որը որևէ կապ չուներ Հայաստանի ժողովրդի շահերի հետ։ Զելենսկին ձեր շահերի համար չէր այստեղ։ Նա իր շահերի համար էր, իր օգուտների համար էր այստեղ եւ նույնը բոլոր մյուս քաղաքական գործիչների բարակամ։ Հավատացեք ինձ, այս քաղաքական գործիչներից ոմանք շատ ավելի պոպուլյար են Հայաստանում, քան իրենց հայրենի երկրներում։ Շնորհակալություն։ Պարոն Ամստերդամի ճշգրտող հարց։ Դուք ասացիք, որ Սամվել Կարապետյանի գործը որպես այդպիսին եզակի է։ Այս դեպքում որպես փորձալու մասնագետ, ինչ հանգուցալուծում եք ենթադրում եւ արդյոք այդ գործը հանգուցալուծվելուց հետո արդեն նոր միջադեպային իրականություն պետք է դառնա միջազգային արդարադատության մեջ։ Կխնդրեմ բարձրացնել այս մասով։ Ես ուզում եմ շատ պարզ ասել, որ այդ գործը ամենատաբար կամ հարաբերականորեն յուրահատուկ է նրանով, որ թե ինչպեսի կապ գոյություն ունի Կարապետյանի եւ եկեղեցու միջեւ։ Նա բանտարկվել է նրա համար, որ աջակցում է եկեղեցուն, բայց հիմա պարկասո բանտում չէ, տնային կալանքի ներքո է, որովհետեւ աջակցել է եկեղեցուն եւ պահվում է տնային կալանքի ներքո։ Կարելի է նման զավեշտալի ենթադրություն այլ, որպեսզի նա դեմ հանդիման քարոզարշավի չմասնակցի, չկարողանա մասնակցել Հայաստանում։ Ես այլ շատ պոպուլյար քաղաքական առաջնորդների ներկայացում, ինչպեսին օրինակ Բոբի Ուայնն է Ուգանդայում ոստիպված եղավ Ուգանդայից փախչել։ Տանզանիայում մենք ընդդիմության առաջնորդի ներկայացուցիչն ենք, քաղաքական կուսակցությունների, ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչն ենք եւ Կարապետյանի գործը յուրահատուկ է։ Այն իմաստով, որ այն տեղի է ունենում մի իրավիճակում, որում ինքը իր հետ բերում է իր ժողովրդի ինքնությունը, այլ կերպ ասած, երբես նայում եմ Կարապետյանին, ես տեսնում եմ մի քանի գործոնի համակցություն, որոնք յուրահատուկ են լինելով հայկական։ Իսկ Փաշինյանին ես դիտում եւ տեսնում եմ որպես դրսի շահերը ներկայացնող։ Եվ դա ապշեցնող է, այդ դրանով է յուրահատուկ, քանի որ մենք իսկապես իդեմս Կարապետյանի տեսնում ենք մի մարդու, ով պայքարում է Հայաստանի համար,
Եվ իդեմս պարոն Փաշինյանի մարդ, ով կարծես ավելի սահագրգռված է ուրիշների շահերի համար պայքարելու։ Նույնիսկ եմ ասում, Փաշինյանի հարձակումը եկեղեցու նկատմամբ ըստ իս գումարած նրա հարձակումը Հայաստանի պատմական ժառանգության նկատմամբ գումարած այն որ նա պատանդների հարցին չի անդրադառնում, շատ յուրահատուկ ձախողումների համակցություն է։ Anything else? Thank you very much. Sure.